Hayo. Voç. Hayo. Voç. Hayo. Voç. To de kena e utestan zi poç. Ինչ է սահմանադրությունը։ Մեր օրենքը։ Մեր օրենքը։ Սահմանադրությունը միանա, որ օրենքները փոխվում են։ Սահմանադրությունը գիրք է, որի մեջ գրված է Հայաստանի Հանրապետության օրենքները։ Սպեսման գիրք։ Ու մեջ է բոլոր օրենքները կա։ Սահմանադրությունը միանսս սպիտակ գիրք է, որ ամենավերևը մեջ գերբն է։ Արյուն ու արձիվը։ Բանը իրար մեշկ-մեշկի տված, սերերն է միադամ թուր։ Փոքը մեսկիսկ է, բան Հաստանի տրուվակ նենագած, մեջը սանմանը տեղություն է կաված։ 21 տարի առաջ, երբ որ Հայաստանը անկախաց էր, երբ որ Հայաստանը անկախացավ, Էդվարդ Խելատիներով հավաքվե նստե գրել են այն սաղեն օրենքները, որոնք ժողովրդին պետք է։ Սահմանադրական փոփոխություններին այո թե ոչ։ Այո կամ ոչ։ Այո կամ ոչ։ Այո, այո, ոչ։ Գուզեմ սամ այո։ Ես ոչ եմ, ոչ նկաս ոչ։ Մայրն իմ մամաս ու բաբաս ոչի կողմնակից են։ Պետք է ոչ քվարկել, օրինակ վավա, վավագը ոչ է քնարկում, որովհետև չի ուզում, որ մեր նախական գնայ, իսկ նախակային գենը, իսկ նախակային գենը ուզում են այո ասեն։ Եթե սենց լինի, այո լինի։ Ես չեմ լինի ոչնակ, եթե չլինեմ աշխարհի բրգու, եթե չբրգվի Հայաստանը մարջնի, մարջնի Հայաստանը կգրավի։ Եթե իմ հայրիկս էներ նախական, ինքը ամենի ամբողջ երգերը գլխի կբերեր։ Ինչ կփոխվի սահմանադրական բարեփոխումներից հետո։ Որ այո եղնի, մեր երգերը կկառավարե ազգային ժողովը, այսինքն հա, մեր երգերը։ Եթե օրենքները փոխվեն, եթե նախագահ ես չեմ լինի, ես բանը չփոխվի։ Սահմանադրական բարեփոխումներից հետո կփոխվի կփոխվի նախագահ, նա կգնա ուրիշտեղ, իսկ նախագահ կլինի ուրիշ մարդ։ Որ ոչ եղնես, մեր նախագահ կկառավարա էլ մեր Հայաստանը։ Եթե սաղ այո եղավ, ուրեմն ցավացում եմ, բայց ես ոչ կուզեի, բայց դե եթե սաղ այո եղավ, ուրեմն սահմանադրության բանը փոխենք։ Օրենքը կփոխվի, Հայաստանը ավելի լավ կառնի։ Բայց դա սահմանադրության մեջ մեզ կետ կա, որ մա երեխեքի մասին է, եթե մաման կամ պապան երեխուն ծեծեցին կամ ջղայնացան վրեն, ոստիկանին կեշտա երեխեն կսե, մաման ու պապային կուկան բռնենք ոստիկաներնը։ Ովքեր են իրականացնում բարեփոխումները։ Այդ օրենքները ընդ քաղաքական կոչիչներ։ Պետություն։ Բայփեյները։ Ազգային մարդիկ։ Պատգամավորներն ու նախագահ։ Ես չեմ գալի, չգիտեմ։ Ովքեր են դեմ այդ բարեփոխումներին։ Ես, մամաս, բաբաս։ Ազգային ժողովը։ Ես։ Նախական։ Ովը չուզը բարեփոխումներն է, ոչ կսե։ Դուտակն է, ծիդիկն է, այդիվն է։ Ով չի ուզենա, որ իրա ամուսինը խլնի նախագը։ Ինչով են իրարից տարբերվում այոն և ոչը։ Եթե լինի այո, նոր ասեց նախկա չլինի, և մյուսը, եթե լինի ոչ, կլնի լավը։ Տեավով հետև մեկ այո է, մեկն է ոչ է։ Այն կտարբերվի են բանով, որ ես երգիրը կկառավար է ազգային ժողովը, ոչ է մեր նախագան։ Այոն 3 տար է, ոչն է 2 տար է։ Եթե այո ասես, նախագան մեզ չկա էլ, չկա, նա կգնա ուրիշ գործի կգնի, եթե ասես ոչ, ուրեմն կմնա նախական տեղը։ Այո կնշանակե, որ
մեր Հայաստանը կառավարե ազգային ժողովը, իսկ ոչը մեր նախագահը։ Տիանին ոչ քսես, այո։ Դա եթե ասեն այո, նախական ինչ կանես։ Լավ։ Բանկա փոխեն, ով ոչ եղավ, ես բան չեմ փոխի։ Ովքեր են ասում այո, ովքեր են ասում ոչ։ Ովքեր որ համա որոնք որ մարդիկ, որոնք համաձայն են այո գալ։ Ես քեմ ոչ։ Ես քեմ այո։ Իշխանությունը քսե այո, իսկ ընդդիմությունը քսե ոչ։ Ես համաձայնը որ այո եղնի, Սամվելը քսե ոչ։ Ովքեր են ընդդիմադիրները։ Ընդդիմադիրները այն մարդիկ են, որոնք ոչ կսեն։ Ընդդիմադիրները այն մարդիկ են, որոնք ոչ կսեն։ Նիկոլա Միգել Սերսայգսյան ու Լիզնար։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը եւ հայերը ժողովուրդը։ Ես մի քանի հոգում գիտեմ։ Արաֆի Հովանեսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռաֆի Հովանեսյանին։ Ռաֆի Հովանեսյանը Նիգեր, Սաղին Բարևեգը, Փարև ու Նիկոլ Փաշինյանին։ Ես գիտեմ Նիկոլ Փաշինյանին։ Ռաֆի Հովանեսյանը ընդդիմադիրը։ Ովքեր են իշխանության ներկայացուցիչները։ Նախագահ։ Ովքեր որ այո կսեն։ Արմեն Աշոտյան, Սերժ Սարգսյան, իրենք այո սողներն են ու իրենք մի կկառավարեն մեր երկիրը։ Սերժ Սարգսյանը, Հովիկ Աբրահամյանը։ Այո ասողները, որոնք կկառավարեն մեր երկիրը։ Ով այո կսեն, իրենք են իշխանությունը։ Ինչ խորհուրդ կտաք ժողովրդին։ Այո, թե ոչ։ Ես խորհուրդ կտամ այո։ Ոչ։ Այո։ Ես խորհուրդ կտամ ոչ։ Ես խորհուրդ կտամ նրանց, որ նրանք ասեն այո։ Այո լավը չէ, ոչ սեք։ Ես խորհուրդ կտամ ասեն այո։ Ես էլ ոչ։ Գալի դեսե ոչ։ Հա, թող երնի քուսածովը, դերնի ոչ։ Իրանք ասեն ոչ, որովհետև եթե այո ասեն, Ամերիկայի պես Հայաստանը դառնա գխուժան երկիր։ Անտա թերուստացուցով ցույց կտան, ասեն թե այո թե ոչ։ Չեն թողնի մուլտիկ նայեն։